Ողջույն, հարգելի ունկնդիրներ, Հայկինոյի երախտավորները շարքից այսօր ձեզ կպատմենք Սերգեյ Փարաջանովի մասին։ Կինոռեժիսոր, սցենարիստ, խորհրդային Հայաստանի ժողովրդական արտիստ, Ուկրաինայի խորհրդային հանրապետության ժողովրդական արտիստ Սերգեյ Փարաջանովը ծնվել է 1924 թվականին Թիֆլիս քաղաքում հնավաճարի ընտանիքում։ Այս մասնագիտությունը ժառանգական էր Փարաջանովների ընտանիքում, և հայրը, Իոսիֆ Փարաջանովը, հուսով էր, որ իր երեխաներն էլ կշարունակեն իրենց նախնիների գործը։ Յոսիֆը մինչ հեղափոխական շրջանի Թիֆլիսի ամենահարուստ մարդկանցից մեկն էր համարվում։ Երբ սկսվեց հեղափոխությունը, Յոսիֆը զրկվեց գրեթե իր ողջ ունեցվածքից, սակայն հնավաճարի բիզնեսը չթողեց։ Թանկարժեք իրերի արգովաճարքը նրա կյանքի գլխավոր գործն էր մնում։ Սակայն ժամանակները փոխվել էին, և իշխանություններն այլ կերպ էին վերաբերվում Փարաջանով ավագի զբաղմունքին։ 1920-ական թվականների վերջին նրան առաջին անգամ ձերբակալեցին, այնուհետև ձերբակալությունները սկսեցին սովորական բնույթ կրել։ Սակայն ոչ մի անգամ նա իրեն հասանելիք ժամկետը չէր նստում։ Երբեմն նրան ազատ էին արձակում օրինակելի վարքի համար, երբեմն էլ համաներում էր շնորվում։ 1942 թվականին Սերգեյ Փարաջանովը, ավարտելով միջնակարգ դպրոցը, ընդունվում է Թիֆլիսի երկաթուղային տրանսպորտի ինժեներական ինստիտուտի շինարարական ֆակուլտետը։ Մեկ տարի անց Փարաջանովը հասկացավ, որ արվեստն ավելի շատ է սիրում, հեռացավ ինստիտուտից և ընդունվեց միանգամից երկու բուխ՝ Թբիլիսիի կոնսերվատորիայի վոկալ բաժինը և օպերային թատրոնին կից գործող պարային ուսումնարանը։ 1945 թվականին տեղափոխվեց Մոսկվայի կոնսերվատորիա։ Սովորելուն զուգահեռ Փարաջանովը 1946 թվականին ընդունվեց նաև ՎԳԿ-ի ռեժիսուրայի ֆակուլտետ։ Սկզբնական շրջանում սովորում էր Իգոր Սավչենկոյի, իսկ վերջինիս մայից հետո Ալեքսանդր Դովժենկոյի արվեստանոցում։ 1949 թվականին սկսեց աշխատել Կիևի Դովժենկոյի անվան ստուդիայում որպես ռեժիսորի օգնական, որտեղ աշխատեց մինչև 1960 թվականը։ Փարաջանովը ՎԳԿ-ն ավարտեց 1951 թվականին, նրա դիպլոմային աշխատանքը կարճամետրաժ «Անդրիես ժապավենն» էր։ 4 տարի անց նա ռեժիսոր Յակով Բազելյանի հետ Ալեքսանդր Դովժենկոյի անվան կինոստուդիայում նկարահանեց նույն սյուժեով նույն անվամբ ֆիլմի լիամետրաժ տարբերակը։ Դիպլոմային աշխատանքի ժամանակ Փարաջանովի մոլդովական ֆոլկլորին անդրադառնալը պատահական չէր։ ՎԳԿ-ում ուսանելու տարիներին Սերգեյը սիրահարվեց Նիգյարին, թաթար մի աղջկա, ով ծնունդով Մոլդովայից էր։ Մի քանի ամիս տևած սիրավեպն ավարտվեց ամուսնությամբ, սակայն նրանց երջանկությունը երկար չտևեց։ Նիգերը նահապետական հայացքներ ունեցող ընտանիքից էր, որտեղ չափազանց խիստ նորմեր էին իշխում։ Աղջկա հարազատները պահանջեցին նրանից հեռանալ ամուսնուց և վերադառնալ հայրենիք։ Նիգերը հրաժարվեց, և հարազատները համաձայն իրենց նահապետական բարքերի նրան նետեցին գնացքի տակ։ 1950-ական թվականների կեսերին լինելով Կիևում, Փարաջանովը ամուսնացավ Սվետլանա Շերբացյուկի հետ, ով 2 տարի ապրել էր Կանադայում։ Ծնվեց նրանց որդին Սուրենը, ով մոր պես շիկահեր էր և Փարաջանովին շատ քիչ էր նման։ Փարաջանովին շատ դժվար էր ապրել ընտանիքում, նա անկանխատեսելի տարօրինակ մարդ էր։ Երբ սկսվում էին Փարաջանովի խնդությունները, Թբիլիսիի հարևաններն ասում էին՝ «Խնդրն ազատության մեջ է»։ Սվետլանա Շերբացյուկն այդպես էլ չկարողացավ հարմարվել ամուսնու խնդություններին, և 1961 թվականին, վերցնելով որդուն, հեռացավ տանից։ 1959 թվականին Փարաջանովը Կիևում նկարահանեց «Առաջին տղա», իսկ 1961 թվականին ուկրաինական «Ռապսոդիա» ֆիլմերը։ Նրա երրորդ «Ծաղիկ քարի վրա» ֆիլմը էկրան բարձրացավ 1962 թվականին, այն մեծ բողոքներ առաջացրեց ուկրաինական կինեմատոգրաֆի շրջանակներում։
10 տարվա ընթացքում Փարաջանովը նկարահանեց ընդամենը 4 ֆիլմ, որոնք ռեժիսորին հաջողություն չբերեցին։ Հազարին 1964 թվականին Փարաջանովն Ալեքսանդր Դովժենկոյի անվան կինոստուդիայում նկարահանեց մոռացված նախնիների ստվերները ֆիլմը, որը դարձավ 1960-ական թվականների խորհրդային կինոյի ամենավառ իրադարձություններից մեկը և իր տեղը զբաղեցրեց այնպիսի հայտնի ֆիլմերի կողքին, ինչպիսիք էին Միխայիլ Կալատոզովի «Թռչում են կռունկները», Գրիգորի Չուխրայի «Բալլադ զինվորի մասին» և Անդրեյ Տարկովսկու «Իվանի մանկությունը»։ 1966 թվականին Փարաջանովն իր սցենարի հիման վրա նկարահանեց «Կիևի որմնանկարներ» ֆիլմը, որը նվիրված էր հայրենական մեծ պատերազմի իրադարձություններին։ Ֆիլմի առաջին փորձերից հետո պաշտոնյաները ռեժիսորին մեղադրեցին պատերազմի իրադարձություններին ցնորական և առեղծվածային սուբյեկտիվ վերաբերվելու մեջ և արգելեցին հետագա նկարահանումները։ Հասկանալով, որ Կիևում նրան այլևս չեն թողնի աշխատել, Փարաջանովը տեղափոխվեց Երևան Հայ Ֆիլմ, որտեղ նկարահանեց Հակոբ Հովնաթանյան ֆիլմը, իսկ 1968 թվականին սկսեց «Նռան գույնը» Սայաթ Նովա գեղարվեստական ֆիլմի նկարահանումները։ «Նռան գույնը» ֆիլմի նկարահանումը սկսվել է 1968-ին և ավարտվել 1969-ին։ Շատերը այն հակառեալիստական էին համարում, մյուսները անհասկանալի ռեբուսների շարան։ Իսկ Մարտիրոս Սարյանը եզրափակել է «Հանճարեղ երևույթ է այս ֆիլմը»։ «Նռան գույնը» ֆիլմը նվիրված էր հայ մեծբանաստեղծ Սայաթ Նովային։ Առիթն էլ Հանճարեղ Սայաթ Նովայի ծննդյան 250-ամյա հոբելյանն էր։ Փարաջանովը սիրով համաձայնվեց և ինքն էլ գրեց կինոսցենարը։ Ֆիլմում չկա միջնադարի հայ քնարերգույի կերպարը, ավանդական այն պատկերացումներով, որոնք քարացած են շատերի մտապատկերում։ «Նռան գույնի» հերոսը հողածին չէ, այն եթերային է։ Սա ֆիլմ է միջնադարի հայ քնարերգույի ոգու շարժման, նրա բանաստեղծական անհատականության ձևավորման հասունացման և ողբերգական վախճանի մասին։ Պետկինոյի ղեկավարները թերահավատորեն ընդունեցին ֆիլմը և չհասկացան ռեժիսորի նորարարական գաղափարները, այդ իսկ պատճառով ֆիլմը վարձույթի դուրս եկավ միայն 4 տարի անց, 1973 թվականին։ Ֆիլմը վարձույթում մնաց մի քանի ամիս, որից հետո հանվեց, քանի որ 1973 թվականին Փարաջանովին ձերբակալեցին։ Անվիճելի է ոչ միայն նկարիչ Ստեփան Անդրանիկյանի և օպերատոր Սուրեն Շահբազյանի, այլև իր բեմադրիչի գեղանկարչական ճաշակն ու գունային նուրբ զգացողությունը։ Դա կերպարի էության բացահայտում է կինոլեզվով, որը շատ բնորոշ է հենց իրեն Փարաջանովին։ Սերգեյ Փարաջանովի «Նռան գույնը» ֆիլմը հաջողություն ունեցավ նաև աշխարհի շատ երկրների էկրաններում։ Կրակ, հակածըտ, հակածըտ, դուն կրակ, հակածըտ, կրակ, դուն կրակ, հակածըտ, կրակ, դուն կրակ, հակածը կրակ, դուն կրակ, հակածը սև, հակածը սև, հակածը սև, ուրմ է կրակի հիմանա, հակածը սև,
4 տարի անց բանտից դուրս գալուց հետո նա երկար ժամանակ աշխատանք չուներ։ Կինեմատոգրաֆ նրան չէին կանչում, թեև անգործության տարիներին 1968-82 թվականներին 17 սցենարեր գրել, սակայն դրանցից ոչ մեկը պահանջարկ չուներ։ Փարաջանովը հազվադեպ Կիև էր մեկնում Որդուն Սուրենին այցելության, ով սովորում էր ճարտարագիտական ինստիտուտի շինարարական ֆակուլտետում։ Եվ ահա երկրորդ մեղադրանքը՝ դրամաշորտություն և կաշառակերություն։ Մեղադրանքից 2 տարի անց Փարաջանովին Վրաստանում թույլ տվեցին վերադառնալ կինեմատոգրաֆ։ Դրանից շատ առաջ ռեժիսորը խնդրանքով դիմել էր Հայաստանի կոմունիստական կուսակցության Կենտկոմի առաջին քարտուղար Կարեն Դեմիրճյանին թույլ տալ Հայաստանում նկարահանել ըստ Սասունցի Դավիթ Էպոսի ֆիլմ, սակայն նրա խնդրանքը մերժվել էր։ Այդ ժամանակ էլ նա հրավեր ստացավ Վրաց ֆիլմից, արդյունքում հայտնի դերասան Դոդո Աբաշիձեի հետ Փարաջանովը նկարահանեց իր երրորդ հայտնի ֆիլմը՝ Սուրամի ամրոցի լեգենդը։ Ֆիլմի պրեմիերան տեղի ունեցավ 1985 թվականին։ Ֆիլմի ունեցած հաջողությունների շնորհիվ Փարաջանովն առաջին անգամ եղավ արտասահմանում։ 1988 թվականի փետրվարին նա մեկնեց Ռոտերդամ, Հոլանդիա, որտեղ նրան հրավիրել էին 20-րդ դարի լավագույն ռեժիսորների շարքում։ Կյանքի վերջին տարիներին Փարաջանովն ակտիվորեն աշխատում էր կինոյում։ 1986 թվականին նկարահանեց «Արաբեսկներ» Փիրոսմանի թեմայով փաստագրական ֆիլմը, իսկ 2 տարի անց «Աշուխ Ղարիբ» գեղարվեստական ֆիլմը, որի հիմքում ընկած է Միխայել Լերմոնտովի համանուն պոեմը։ Վերջին ֆիլմը ցուցադրվեց Վենետիկի փառատոնում։ 1989 թվականին Սերգեյ Փարաջանովը սկսեց աշխատել հերթական ֆիլմի վրա՝ «Խոստովանանք», որը պետք է ինքնակենսագրական լիներ, սակայն ռեժիսորը չհասցրեց նկարանել այն ծանր հիվանդության պատճառով։ Բժիշկները նրա մոտ ախտորոշեցին թոքի քաղցկեղ, հոկտեմբերին նրան տեղափոխեցին Մոսկվա, վիրահատեցին, հեռացրին թոքը, սակայն առողջական վիճակը չբարելավվեց։ 1990 թվականի հունիսին Փարաջանովը վերադարձավ Երևան և 3 օր անց կնքեց իր մահկանացուն։ Փարաջանովի ստեղծագործությանը բնորոշ են սերը ժողովրդական արվեստի, բանահյուսության, ժողովրդի անցյալի և ներկան սնող մշակույթների ակունքների նկատմամբ, նաև վառ պատկերայնությունը, գեղանկարչական բարձր ճաշակը, վավերագրական հավաստիությունը, մտքի փիլիսոփայական խորությունը։ Նկարահանվել է Փարաջանովի նվիրված շուրջ 20 ֆիլմ։ 1991 թվականից Երևանում գործում է Փարաջանովի թանգարանը, որտեղ ցուցադրվում են նրա գծանկարները, կոլաժները, մանրանկարները և Թբիլիսիի բնակարանից բերված կահ-կարասին։ Փարաջանովի կիսանդրին տեղադրված է Կիևի կինոստուդիայի տարածքում, իսկ արձանը Թբիլիսիում։ Վեմ ռադիոկայանի եթերում մեր կինոն հաղորդաշարներ, կազմեց և կարդաց Սարգիս Նաջարյանը, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող Մհեր Պետրոսյանը։